բաց և անկեղծ քննարկումներ ենք ունեցել անվտանգային հարցերի շուրջ։ Օգտվելով առիթից ցանկանում եմ ընդգծել, որ ուշադիր հետևում ենք արևելյան միջերկրականի տարածաշրջանում տեղի ունեցող զարգացումներին։ Հայաստանը կողմ է բանակցությունների ճանապարհով Կիպրոսի խնդրի խաղաղ կարգավորմանը, հիմք ընդունելով ՄԱԿ-ի բանաձևերի հանրահայտ սկզբունքները։ Չենք կարող չանդրադառնալ նաև Կիպրոսի անմիջական հարևանությամբ մերձավոր արևելքում տերող տիրող իրավիճակին։ Կիսվեցինք մեր գնահատականներով և մտահոգություններով։ Ես և պարոն Պալմասը քննարկումներ ունեցանք փոխադարձ հետարկություն ներկայացնող այլ հարցերի շուրջ նույնպես։ Այդպիսի քննարկումները կրելու են շարունակական բնույթ և նպաստելու են մեր ժողովուրդների անվտանգությանն ու պաշտպանությանը։ Որպես վերջաբան ցանկանում եմ իմ գործընկերոջը ևս մեկ անգամ շնորհակալություն հայտնել Հայաստան այցելելու, արդյունավետ ու անմիջական քննարկումների համար և վստահորեն նշել, որ այս ամենով չենք սահմանափակվելու, անելու ենք հնարավորինը, ռազմական, ռազմատեխնիկական համագործակցությանը նոր որակ հաղորդելու, և անվտանգային նոր մարտահրավերներին համատեղ ջանքերով դիմակայելու համար։